հավալի է, ես վստահաբար գիտեմ, որ այս ոստիկանները, երբես շատ կանգնած ոստիկաններ եւ նրանց ղեկավարությունը բավականին լավ ընտանիքներ ունեն, լավ դասիրակված երեխաներ ունեն, շատ հարգված ծնողներ ունեն, բայց զարմանում եմ, որ այսօր իրենք ամեն ինչի վրայով անցնում են, անարգում են իրենց ընտանիքներին, իրենց երեխաներին, իրենց ծնողներին, ես ուղղակի ապշած եմ։ Հասկանում եք, ամբողջ աշխարհը ուղղակի շունչը պահած սպասում է, թե Հայաստանում արդյոք հայերը եւ ավելի քան բոլորը վստահ են, որ հայը երբևիցե իր տեսակով չի կարող հանդուրժել դավաճանել, բայց ցավոք սրտի մեկ այսօր ականատես է դինում եւ տեսեք, ասենք ինչ ջանասիրությամբ են պաշտպանում։ Խնդիրը շարքային ազգակազմը չի, խնդիրը նրանց ղեկավարությունն է։ Տեսեք, ունեն մի ղեկավար, որը ինքը բացարձակապես որևէ արժանիքներ չունի, որ ինքը դարձել է ոստիկանության տեր։ Նրա պաշտոնը երևի թե մաքսիմումը պետք է լիներ Իջևանում պահպանության բաժանմունքի պետ եւ պահպաներ Նիկոլի, ասենք այն հայրական տունը։ Դրանից ավելի նրա ոչ մի մակարդակ չունի։ Դուք լրագրողները մի փորձեք մի անգամ ձեր խոսափողը տրամադրեք ոստիկանության պետին եւ կտեսնեք ինչ դատարկություն անտեղ նստած։ Բուտաֆորիա։ Մի մեծ գլխով բուտաֆորիա է նստած։ Եվ նույնը նաեւ ոստիկանության պետի տեղակալներին։ Ես առաջիկայն նաեւ այն մարդկանց հետ, ում հետ որ ես աշխատել եմ, ես այս ժամանակահատվածում մի փոքր միգուցե նաև խնայեցի, մտածելով, որ արժանապատվություն ունենան եւ արժանապատվորեն իրենք կհեռանան, բայց ես հասկացա, որ ոչ, նրանք էլ արժանապատվություն ունեն։ Ուղղակի ժամանակի ընթացքում լավ տեղավորվել էին նախկին իշխանությունների ժամանակ եւ մեծ հաջողությամբ հիմա էլ տեղավորվեցին տակուկ անկյուններում, իրանք նստած են իրանք կաբինետներում, աշխատասենյակներում եւ դուրս են վռնդել այս անձնակազմը։ Այսպես թե այնպես Նիկոլը ինքը հեռանկար չունի, Նիկոլը պիտի հեռանա, որովհետեւ եթե թվացյալ այսօր շատ մարդ չի հավաքվել, հա, որը որ ցանկալի կլիներ, որ շատ ավելին դինեին, բայց այնուամենայնիվ միևնույն ժամանակ տեսեք, մեր եւ կաթողիկոսը եւ Արամ Առաջինը կոչով հանդես եկան, քաղաքական կուսակցություններն են կոչով հանդես գալի, ժողովուրդ կամ կարծով մերժում է, բայց քանի որ մենք ունենք մեր դիմաց կանգնած մի ստահակ, մի ամբարտավան, ամբարոյական վարչապետի պաշտոնը զբաղեցնող զավթած ինչ որ մի երևույթ, որը չխորշեց 5000-ից ավելի երիտասարդների ուղղակի կյանք խլեց, տասնյակ 10000-ից ավելին մարմնական վնասվածներով, չգիտես դրանցից քանիսն են հաշմանդամ ամբողջ կյանքում, հա, այտենց առանց ձեռքի եւ առանց ոտքի, բայց հիմա ինչ ասում եք, այնքան մարդ պիտի ցինիկ լինի, որ դրանից հետո ինչ որ քարտեզ է ներկայացնում առաջիկա 6 ամիսներ, հասկանում եք, բարոյականություն չկա, բայց արդյոք մենք պիտի այս անբարոյականին կարողանանք զիջել, տեղի տալ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ հայը իր տեսակով, իր գենոֆոնդով դիտը չի կարող դավաճանի ներել։ Նույն ծնողներին տեսեք, որդեգորույս ծնողները, մարդիկ մտածում են, թե ամեն անգամ երկու օր ժամանակ է խնդրում կառավարությունը, արդեն մեկ ամսից ավել, հա, այդ ստորացուցիչ փաստաթուղթը, որ ստորագրեց, այսօր մեկ ամիս ուղղակի լրացավ։ Մեկ ամիս ինչ արեցիք այս ժամանակահատվածով, ինչ որ մի հարց լուծել եք։ Պարոն Շերնյան, ինչ կարող էին անել այս մեկ ամսում, որ չարեցին։ Ինչ պիտի անեին։ Խնդիրը նրանն է, որ Նիկոլը ոչ թե միայն չգիտի ինչ պիտի անի, նա չգիտի նաև ինչ պետքա չանել։ Ինչ պետք է անի, եթե ինքը երկրի ղեկավար կոչեցյալ ինքնասում ամեն ինչը չէ, որ մեզանից է կախված։ Եթե այսօր բոլոր հարցերը պիտի լուծի Պուտինը, բա դու ինչի համար ես նստած այստեղ։ Դե մի անգամից հայտարարեք, որ դարձել ենք Ռուսաստան,